Ազգային գույներ հաղորդաշարի հյուրն այսօր Հասմիկ Բաղրամյանն է։ Բարև ձեզ Տիկին Բաղրամյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ ինձ հրավիրել եք։ Տիկին Բաղրամյան, պատերազմից հետո ազգային մղվեց ավելի ետին պլան, թե հակառակը ինչ որ բան փոխվեց ըստ ձեզ։ Ինձ թվում է ազգային այս գաղափարախոսությունը ընդհանրապես ազգայինը մինչև պատերազմներ արդեն մղված շատ հետևի պլան։ Միանշանակ մի բան է հասկանալի, որ ազգայինը երկար տարիներ մղված է եղել հետին պլան։ Այսինքն նույնիսկ եղել է ոնց որ ձեռի հետ մի բան։ Պատերազմը եղավ պատճառ, որ ազգայինը դարձավ միակ տեղը, դա գիտակցում ենք, չեն գիտակցում, բայց դա այդպես է։ Ազգային բառն է չասեմ, ավանդականը ասեմ։ Ավանդականը դարձավ միակ աղբյուրը, որտեղից սնվելով կարելի է գալ դեպի վերածնունդ։ Դա այդպես էլ պետք է լիներ, որովհետև ավանդական մշակույթը հազարամյակներ ի վեր եւ ոչ միայն հայկականը, այլ ամբողջ աշխարհի ավանդական մշակույթը դա այն աղբյուրն է, որտեղից սնվելով հնարավոր է գալ դեպի վերածնունդ։ Եվ ինչքան էլ փնտրենք տարբեր տեղեր ոնց գանք, ինչի շուրջ հավաքվենք, միևնույնը հավաքվելու ենք մեր կենաց ծառի, տիեզերական ծառի ավանդական համակարգի շուրջ, ավանդական գաղափարախոսության, ազգային գաղափարախոսության, պետական գաղափարախոսության, տիեզերակառույցի, այն ինչ որ հավաքում է մարդկանց, միավորում է իրար հետ դեպի լույսը տանող ճանապարհին։ Սա է։ Մենք արդյոք շատ ենք հեռացել մեր ակունքներից եւ ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն, ինչ պետք է անենք կրկին մոտենալու համար այդ ամենին։ Այդ քայլերը արդեն ինքն իրան ձեռնարկվեցին։ Մենք ինձ թվում է ոչ մի քայլ էլ արդեն մենք պիտի մտածենք ոնց անենք, որովհետև արդեն արվեց մի բան, պատերազմը ինքն իրանով ի վերուստ։ Մեզ այնպես մի ապտակ տվեց, որ դա ամենաառաջի քայլն էր, որ մենք արագ անդրադառնանք մեր ակունքներին ու հասկանանք որտեղ ենք մենք պարտվում։ Ոնց ենք անում, որ այս պարտությունը, այսինքն ինչ որ մի մարդաբանական, ասեմ, ազգային վահան ստեղծենք եւ կարողանանք այդ վահանի տակ պաշտպանվել այն բոլոր ալիքներից, բոլոր տեսակի հարձակումներից, որոնք մեր վրա կան։ Հենց ինքներս մեր վրա ենք սկսել հարձակվել, այսինքն մի իրավիճակի մեջ ենք ընկել, որը որ կործանման ճանապարհ է։ Եվ մի վահան է պետք ստեղծել, որի շուրջ հավաքվելով մենք ունենանք պաշտպանիչ ինչ-որ մի շերտ։ Դա ինչ է պետք անել։ Դա պետք է անդրադառնալ պիտի իրար հետ մտածենք, որովհետև ամեն մարդ ինքը պիտի անի, ոչ մեկ իր համար պիտի չանի։ Ես sense եմ կարծում, որ հասնի մեր բանականությանը, բանակ բառն էլ տեսեք ինքը, մենք ամեն մեկս դառնանք քայլող բանակներ։ Ամեն մեկս։ Եվ ոչ մեկ մեր փոխարեն չմտածի ինչ է անելու, ինչ է ստեղծելու, որ մենք գնանք դեպի լույսը եւ այլն, ոչ։ Հայաստանը միշտ այնպեսի տեղ է եղել, մեր մշակույթը ինքն էլ ասում է. առավ ոտ լույսը, արեգակն արդար, առիս լույս ծագյա։ Վերջ, ես եմ լույսը, արևը, իմ արևը։ Գտնենք ամեն մեկս դեպի լույս տանող ճանապարհը, մեր մեջից թող բացվի ամենաճիշտ ուղին։ Եվ դա իրականում այդպես է լինելու է, հայի փոխարեն դա այդ խնդիրը կա։ Մեր փոխարեն ուրիշը թող չորոշի ինչ կառույց է, ինչ է։ Մեր ավանդույթի մեջ հազարամյակներ ի վեր վերին տաճարի գաղափարը, տիեզերակառույցը դրված է։ Ընդհանրապես մենք պետք է հիշենք Մարութաբանձրիկ Աստվածածին, հենց այդ կառույցը, բարձրիկ տաճարը, որը մեզ տրված է, այսինքն ակնհայտ տրված է։ Ես միշտ sense մի համեմատություն եմ բերում, որ հայը ինքը արև է, որովհետև մենք արևի մշակույթ ունենք։ Իմ արև, հա, Անուշյան, ձեր արև։ Իսկ արևը ինքը ոսկի է, ամբողջ մշակույթների մեջ արևի խորհրդանիշը ոսկի է։ Արեգակնային մարդիկ աղքատ լինելու իրավունք չունեն։ Հենց մենակ այն փաստը, որ արևի արևակիրը աղքատ է, արդեն նշանակում է, որ արևը խավարած է, այնտեղ ինչ որ մի բան սխալ է։ Հնարավոր չի, որ արևը լինի աղքատ։ Բացառված է։ Եթե մեր պետությունը աղքատ վիճակի մեջ, ուրեմն մենք արևի ճանապարհից շեղվել ենք։ Այն հեքիաթների տղայի պես, որ գնում է հարստության հետևից, բայց դառնում անդեղի քիսաչին, հա, այդ քաղաքի քիսաչին, այսինքն աղքատանում է միջև, որովհետև ճանապարհից շեղվել է։ Դա մենք ինքներս պետք է վերադառնանք մեր ակունքին, մեր մեջի հարստությանը, գանձը մեր մեջ է դրված, արևը մեր մեջ է դրված։ Չդառնանք այն հեքիաթի հիմար մարդը, որը հենց իր
ծառի տակ գանձը կար, իր շեմին էր այդ գանձը, ինքը վազում էր, հələ տեսնի ով է իրեն օգնելու, ով հարստությունը տունից սպասում է։ Ոչ, հարստությունը դու ես։ Երևի այդ է ուղին, որ ամեն մեկս գիտակցենք այդ փաստը, որ մենք ենք հարստությունը, որ մենք ենք բանակն ու բանականությունը ու մեր հույսը չդնենք այս կողմ այն կողմ սրա նրա վրա։ Տիկին Բաղրամյան, պատերազմից հետո հասարակությունը ընկճախտի մեջ է։ Ըստ ձեզ երկար կձգվի այս վիճակը եւ կան քայլեր, որոնք պետք է արվեն հասարակության, կարող է լինել նույնիսկ լրատվամիջոցների կողմից, որպեսզի հասարակությունը դուրս գա, ազգը դուրս գա ընկճախտից։ Գուցե սխալ ճանապարհով են գնում եւ ավելի է ամեն ինչ դեպի ընկճախտը գնում։ Եկեք մտածենք հավերժության մեջ, ոչ թե րոպեի, ոչ թե ընթացքի, այլ հավերժության մեջ։ Իսկ հավերժությունն ինչ է, պատկերացնենք դա մի կտավ է, մի նկար է, որտեղ ժամանակ չկա, այլ ամեն ինչ ավանդական մտածելակերպը հավերժական մտածելակերպն է։ Ամեն ինչ արդեն ակնհայտ է, մենք գիտենք ինչ է, որտեղ է, ուր է լինում։ Սկիզբն ու վերջը հայտնի է, որտեղ ինքն անընդհատ կրկնվող շրջան է։ Մենք է որ նայենք իրականում մեր րոպեն էլ անընդհատ կրկնվում է։ Ու փորձանքները անընդհատ գալիս են մեր գլխին, մինչև մենք դուրս գանք այս փորձանքի շրջանից։ Այս փորձանքի շրջանից այն ժամանակ դուրս կգանք, երբ որ գիտակցենք ուր ենք գնում։ Այս պատերազմը սկսվել է դեռ հազարամյակներ առաջ։ Վիշապի, Վահագնի ասեմ, չգիտեմ, Սասունցի Դավիթ Մսրամելի, չգիտեմ, ինչ ուզում եք ասեք, համակարգների պատերազմ է։ Հիմա էլ համակարգների բանականության պատերազմ է։ Մի մտածեք, որ այդ 44 օրվա պատերազմ էր, եղավ գնաց։ Իմ խորին համոզմամբ մենք պարտվում ենք 30 տարի, եթե ոչ 130 տարի։ Մենք ուղղակի պարտվում ենք, որովհետև մենք ուղղակի ջնջում ենք մեր ավանդական մշակույթը, ինքներս մեր ձեռքով։ Ոչ մեկ չի ջնջում մեր ավանդական մշակույթը։ Մենք ենք ջնջում։ Մենք ենք արժե զրկում ինքներս մեզ։ Իսկ երբ որ մարդ ինքը իրեն արժե զրկում է, սկսում է ինքն իրանից զզվել, ինքը ուղղակի պարտություն մահվան է արժանի։ Մենք արժանի ենք այն ամեն ինչին, ինչ որ ունենք։ Այս ընկճախտը նույնիսկ շատ լավ բան է, գիտեք, երբ որ մարդ հիվանդանում է ու սկսում է անտանելի ցավել, հենց այդ վարքյանից ինքը գիտակցում է, որ պիտի լավանա։ Բայց որ տարիներով ինքը սխալ է ապրում, չգիտեմ, այնտեղ ծխում է, խմում է եւ այլն, իրան թվում է, որ ինքը շատ լավ ապրում, ոչ, ինքը զարգացնում է իր մեջ այդ հիվանդությունը, մինչեւ որ ցավը չի խփում։ Հենց այդ ցավից հետո ասում է, վայ, ել չեմ ծխի, ել ես չեմ անի, ել են չեմ անի, կսկսեմ առողջ ապրելակերպ։ Հիմա մեր մոտ եկել է այդ կետը։ Ու մենք մեր մեջ ուժ պիտի գտնենք, պարտավոր ենք գտնենք, այդ ուժն էլ ունենք, Փառք Աստծո, ես ձեր հետ խոսալով հասկացա մեկ անգամ եւս, որ այդ ուժը կա։ Մենք պետք է ուժ գտնենք, որ առողջանանք։ Եվ ոչ թե մեռնենք։ Մենք հիմա հիվանդ ենք եւ ոչ միայն մենք։ Այս խնդրեմը համաշխարհային է։ Անունը դրել են կորոնավիրուս, ինչ վիրուս ուզում եք դրեք, ինքը հիվանդ է։ Մեր մոլորակը հիվանդ է։ Եվ մենք ունենք խնդիր մոլորակի մասշտաբով, ընդհանրապես ես ասում եմ հայերի առաքինությունը, որ եկել է այս աշխարհ, հայ ժողովուրդը ինքը ինչ արել անընդհատ նայելով, ու երբ ինքը ուժեղ, երբ որ ինքը լուսավորում է։ Մենք լուսավոր ժողովուրդ ենք, արեգակնային ժողովուրդները պիտի լուսավորեն։ Եթե չի լուսավորում, ես օրինակ բերեմ լամպը, որ փչանում է, մարդ փոխում է, շպրտում է այդ հին փչացած լամպը, որը չի լուսավորում, նոր լամպ է դնում։ Այ որ չենք ուզում, որ մեզ դուրս շպրտեն տերերը, երկնային ուժերը, որոնք դրել էին մեզ, որ մենք լուսավորենք, ուրեմն պետք է մենք վերականգնենք մեր լուսավորելու ֆունկցիան։ Մենք դրա համար ենք եկել այս աշխարհ։ Հայի ֆունկցիան լուսավորելն է։ Լուսավորելու համար ինքներս պիտի լինենք լուսավոր։ Պիտի սնվենք այդ լույսի աղբյուրից։ Կաթն աղբյուրն է, ծիրկաթինն է, մեր առասպելներն է, ամբողջ մեր մշակույթն է լույսի մշակույթ։ Մեր մշակույթում չկա վատ բան։ Եթե վատ բան կա, ուրեմն մենք չենք գիտակցում այդ ինչ վատ է, դա վատ չի, դա խորհրդանշական իմաստով էլի դեպի լույսի ճանապարհ տանող է։ Ինչ պիտի անենք։ Մենք պիտի խոսենք միայն, խոսենք չէ, ներկայացնենք մեր մաժորային, մեր հաղթանակի մշակույթը։ Լույսի հաղթանակի մշակույթը։ Կան շատ բաներ, զգուշացնող հեքիաթներ, զգուշացնող բանաձևեր եւ այլն, որոնք որ ասում են, սենց չլինես։ Մենք դրանց վրա ենք անընդհատ ցույց տալիս, սենց չլինես, բայց չենք ցույց տալի ոնց պիտի լինես։
ես այդ մեկ-մեկ կրկնում եմ հեքիաթների օրինակը, որ երեխաներին պատմում ենք Անբան Հուրին կամ Հիմար մարդը կամ Կիկոսի մահը կամ չգիտեմ Քաջ Նազարը, հա, Ձախորդ Փանոս, այս բոլոր հեքիաթները 18+ են։ Իրանք ֆանտաստիկ հեքիաթներ են, բայց մեծերի համար։ Իսկ երեխաներին, երբ որ այս մոդելները մենք տալիս ենք, երեխան դրան նմանվում է։ Ընդհանրապես պետք է մի հատ հասկանանք ինչ ենք տալիս, որովհետև ավանդական մշակույթը աղավաղված է ներկայացվում։ Կամ գիտակցված, որը սարսափելի է, կամ անգիտակից, որը էլի վատ է, որովհետև տգիտությունը ամենամեծ թշնամին է։ Մեր, որ ասեք համար առաջի թշնամինով եք, ասեմ տգիտությունը։ Չէ՞։ Այո։ Ինքնաճանաչողությունը, դաստիարակությունը շատ կարևոր է ազգայինի պահպանման հարցում, սիրելու հարցում նաև մեր ավանդույթները, առհասարակ ազգայինը։ Արդյոք մենք ունենք հայերս որպես ազգ ունենք այդ կրթությունը, սկսած հենց դպրոցներից, կա այդ կրթությունը, թե չկա, երբևէ ունեցել ենք, թե չենք ունեցել։ Մենք այդ կրթությունը ունեցել ենք, ասում եմ, հազարամյակներով էլ մշակված։ Մենք չենք ունեցել պետություն, բայց պահպանվել ենք որպես հայ, որպես տեսակ ու շատ լավ էլ պահպանվել ենք։ Իրականում չանդրադառնամ պատմությանը, երբ կորցրեցինք մեր պետությունը եւ այլն, բայց մտածելակերպը հայկական ընտանիքն է։ Մենք պետությունն էլ ենք ընկալում որպես ընտանիք։ Հենց այդ ընտանեկան ավանդական մշակույթը հազարամյակներով պահպանված լավագույն դպրոցն է։ Հայ լավագույն դպրոցը հայ ընտանիքի, դա հայ ընտանեկան մոդելն է։ Եթե մենք սա քանդում ենք, մենք քանդում ենք դպրոցը, որովհետև երեխան ընկալում է զգայական դաշտի վրա, ինքը ընկալում է իր մորը, իր մայրը, ինչ իրան կպատմի, իր տատիկը ինչ կպատմի, պապիկ ինչ սիրո մեջ, այս սիրո բացակայությունն է, սա լուրջ խնդիր է իմիջիալոց, սիրո բացակայությունը։ Այ մեր կրթությունը սիրո վրա հիմնված չի։ Այսինքն ինքը կբերի զզվանքի։ Այն կրթությունը, որը սիրո հիման վրա չի, դա բերելու է ատելության, զզվանքի, ու մենք երեխաներին սկսելու ենք դասերակել որպես ինչ-որ ագրեսիվ, որը մենք հիմա ունենք, հոգնած այս աշխարհից, ինչ-որ չնայած ամեն ինչին, ես ասեմ, ես շատ եմ սիրում մեր ժողովրդին, մանավանդ այս նոր եկող սերունդը, լույսի կտորներ են, ու փառք Աստծո, որ մեր տհաս կրթությունը իրանց վրա չի ազդում։ Եվ ավելին ասեմ, մեր ուսուցիչները շատ անգամ դուրս են գալի կրթական համակարգից եւ երեխաներին տալիս են բացարձակ այլ նյութ, դուռ են բացում սիրո, ու երեխաները սկսում են ծաղկել։ Կրթությունը, այդ կրթությունը մենք ունեցել ենք ընտանիքներում եւ մեր գենետիկ հիշողության մեջ։ Այն դասատուն, որը երեխային ընկալում է որպես մայր, որպես ընկեր, որպես ընտանիք, որպես անձ, կրթությունից դուրս, նա հաջողված է։ Այդ երեխան էլ է փայլում ծաղկում, ուսուցիչն էլ է փայլում ծաղկում, կատարվում է այն միասնությունը, որը կյանքի ճանապարհ է տալիս, սերը, ընտանեկան սերը, այս է կրթությունը իմ խորին համոզմամբ։ Իսկ այնտեղ արդեն ինքը մի քիչ քիմիայի բանաձև, չգիտի կամ ֆիզիկայի օրենք, չգիտի, դա կրթություն չի, որովհետև պիտի տալ սեր։ Երեխան պիտի սիրի այն ինչ որ ինքը սովորում է։ Եթե չսիրեց, դա ինքը չի էլ սովորի, զզվանքով այդ անգիր կանի եւ հնարավորինս շուտ կմոռանա որպես վատ հիշողություն։ Տիկին Բաղրամյան, որպես կանոն, ով է ազգայինը սիրող մարդը եւ ով է չսիրող մարդը, երկուսից էլ կա։ Իմ օրինակով բերեմ։ Ես շուշուտ բերում եմ այդ օրինակը։ Ես ցավոք սրտի եղել եմ ազգայինը չսիրող մարդ։ Չսիրող։ Չնայած փառք Աստծո, իմ ընտանիքը, տատիկս, հայրս այնպեսի մի լավ հիմք են դրել, բայց 11 տարեկանից եմ որ գալիս դե լավ տատին ասես լավ, ռուսախոս, բան, սենց անջատված, օրինակ միշտ ավելի շատ գնահատել եմ, օրինակ եվրոպական մշակույթը շատ սիրել եմ, հիացել եմ, լավ, էս հայկական ինչ է, ռաբիզմ, վատն է, այսինքն եղել եմ ազգայինը չհասկացող մարդ։ Այնպես որ ես շատ լավ հասկանում եմ լիքը մարդկանց, ում համար ազգայինը արժեք չի, այլ ինչ որ մի հատ հետամնաց ծանր բարդույթ է, որից պետք է վայրկյան առաջ ազատվել։ Ես այդ մարդկանց կոչում եմ, նաև ինձ եմ այդ մարդկանց մեջ մտցնում տգետ։
Որովհետև այն ժամանակ, որ դու սկսում ես գիտակցել ու հասկանալ քո արմատը, ուղղակի չեմ մեղադրում, դա տգիտություն է, որովհետև մենք չգիտենք։ Մենք չունենք տեղ, որ այդ ամեն ինչը ստանանք։ Դա ես ստացել եմ երկնքից կարելի ասել, երազի միջոցով, հետո փնտրելով, հետո հասկանալով, հետո ուղղակի sense մի հատ, չգիտեմ, ինչ է բացվել իմ աչքի առաջ։ Ես հասկացել եմ, որ այդ ազգային չի, դա համազգային է, ազգայինից վեր է, համատիեզերական է։ Դա շատ հզոր մի լույսի ճանապարհ է, որը մեզ որպես բազկապ, ասեմ, որպես ոսկե ինչ-որ մի բան շնորհ տրվել է մեզ, ասեմ խաչ պատերազմի։ Պատերազմը լավ բան է։ Լուրջ եմ ասում, մենք խուսափում ենք, հա, մենք պիտի պատերազմենք խաղաղության համար։ Մեր կյանքի ամեն վայրկյանը, եթե ուզում ենք լինենք խաղաղության մեջ, մենք պիտի պատերազմենք։ Լույսը բացվում է, պատերազմում ենք տգիտության դեմ։ Պատերազմում ենք այս իրար միս ուտելու ագրեսիայի դեմ, այս անհասկանալի բաների դեմ, օրինակ աղբի դեմ։ Շատ բարձ բան, բայց ինձ թվում է հայրենիքը սկսվում է այն պահին, երբ որ դու աղբ ես հավաքում քո երկրից։ Դու մաքրում ես քո գետը, դու մաքրում ես քո փողոցներն ու քո անտառները։ Տեղից է իմ համար սկսում պատերազմը։ Ես պատերազմում եմ այդ գիտակցության դեմ, մեր այդ չիպը պիտի փոխվի, այդ ոնց ասեմ։ Օրինակ ազգային, ես հիմա երաժշտական լեզվով ասեմ, այ ազգային բանաձևերը պետք է մեր մեջ մտնեն։ Մենք պիտի հասկանանք, որն է ազգային երաժշտությունը, ընդհանրապես։ Արևի երաժշտությունը որն է։ Այդ ձայները, որ մենք հանում ենք, որ երգում ենք, որն է ճիշտ։ Այս կլկլոցի դեմ պիտի պայքարենք, որովհետև շատ մեծ մասը մեր ժողովրդի նույնիսկ չէ գիտակցում, որ թուրանական երաժշտություն մենք ինքներս ակտիվացնում ենք, թշնամի բառը չեմ ուզում ասեմ, բայց ուրիշ ազգերի էներգետիկ դաշտը Հայաստանում, մեր իսկ երգերով։ Թվում է հա լավ, այդ ինչ հա որ երգ է էլի, անշարժ մի բան, ոչ, ամեն ինչ սկսում է հենց այս ձայնային ալիքներից եւ ինֆորմացիոն դաշտից։ Ինֆորմացիոն դաշտի բացարձակ առողջացումը մեզ կբերի ֆիզիկական առողջացման։ Այ հիմա մենք որտեղ ենք գտնվում, հա, մենք գտնվում ենք Պահքի շրջանում, այ մի քանի օր հետո մեզ մոտ Ծաղկազարդը եւ Զատիկ։ Նենց էլ եղանակներ է անընդհատ անձրև, մռայլ, չես է պատկերացնում, որ վաղը կարող է հանկարծ գա հրաշք Զատիկը, պատկերացրեք, մենք ապրում ենք օրինակ մի տարի ու մենք ընկել ենք այս վիճակի մեջ, մռայլ, անձրև, ցեղ, տխուր։ Հիմա մենք էլ ենք այդ վիճակի մեջ։ Ընդհանրապես մենք գնում ենք դեպի հարություն։ Դա շրջան էր մահից դեպի կյանք։ Եվ մենք նույնիսկ չենք էլ տեսնում, որ վաղը ամբողջ բնությունը ծաղկելու է ու թռչունները գալու են ու սկսվելու է կյանքը։ Այն ժամանակ, որ մենք գիտակցենք, ուր ենք գնում ենք դեպի գարուն եւ դառնանք գարնան մաս ու ծաղկեցնենք այդ ծառը մեր մեջ, զատկի պես հարությունը մցնենք մեր մեջ, առ իսկ լույս ծագա, մեր մեջից բացվի հարությունը։ Եվ մենք գնանք դեպի կյանք, կլինի այն վերածնունդը, որը որ հաստատ մեզ սպասվում է։ Եվ ուղղակի ծաղկեցնենք մեր մեջից ծառը խնկենի, ծաղկեցնենք մեր մեջ, Ծաղկազարդը թող մեր մեջից գա, ծաղկեցնենք մեր կենաց ծառերը։ Այդ իրոք կոչ է, որ ես շատ կուզենամ, որ Ծաղկազարդի տոնը մի հատ վերագիտակցենք։ Ինչ բան է Ծաղկազարդը ու ինչ ենք մենք անում։ Ծաղկազարդը այդ ծաղիկը, որ ծաղիկներով ամենին զարդարվում է, կամ ծառզարդար։ Այս շատ պարզ կենցաղային մակարդակով ասեմ, այդ օրը բոլորը պիտի ծառ տնկեն։ Եվ ոչ թե ծառի ճյուղերը կտրտեն, բերեն սարքեն առևտուր, հետո էլ այդ ամբողջ ճյուղերը տանեն, թափեն աղբը կամ վառեն կամ չգիտեմ ինչ անեն, իսկ ծառերը ասեն սարսափած, իրանք հիմա մեր ծառերը բոլորը վախեցած սպասում են, հեսա 2 օր հետո հարձակվելու են, մեզ սկսեն փրթել։ Դաժան ձևի փրթել։ Դա ամենավատ բանն է, որ մենք կարող ենք անել։ Տանում էին ճյուղը, որը պետքա տնկեն։ Տնկիներն էին տանում օրհնության։ Եվ հավատացեք, ուռենու այսպես փոքր ճյուղը կլինի, թե մի ահռելի դես կլինի, բան չի փոխվելու ձեր կյանքից։ Օրհնությունը ստանալը դա փոքրիկ մասունք է, փոքրիկ նշխար է։ Այդ փոքրիկ ճյուղիկով բավարարվենք, քչով, մի տերևիկով բավարարվենք օրհնված։ Եվ մենք բոլորս այդ օրը որոշենք, որ պիտի ծառատուն կանենք։ Մեր երկիրը սարքենք դրախտ, ծառերով ու ծաղիկներով լի։ Այ գնանք դեպի դա։
Օրինակ Ծաղկազարդի տոնը քրիստոնեության մեջ Քրիստոսն եկավ, արդեն ինքը ճանաչված էր, եկավ ավանակի վրա նստած եւ բոլորը Օվսաննա իրան գովերգում են, եկավ Հիսուս, եկավ Քրիստոսն, եկավ մեր մոտ, իսկ ինքը եկավ ուղիղ այդ տաճարը Երուսաղեմի ու սկսեց քանդել ու թափել ու բանը, հա, ասեց Աստծո տունը մի սարքեք առևտրի կենտրոն։ Ինքը պայքարեց, որտեղ առևտուր մի արեք, սա Աստծո տունն է։ Մենք ինչ ենք անում։ Մենք հենց Աստծո տան կողքը սկսում ենք մի հատ մեծ առևտրի կենտրոն բացել ու ծախում ենք այդ ճյուղերը, որոնք անմարդ կոյնորեն։ Այ տեսեք ին վրա դա միշտ ազդում էր, բայց ասենց անցնում էի ասում եմ լավ, ոչինչ, բայց հիմա զգում եմ, որ մենք շատ վատ բան ենք անում, որովհետև այս պատերազմից հետո մենք պիտի հասկանանք, որ բնության հետ մենք ահա որ մեծ կապի մեջ ենք։ Չենք գիտակցում ինչքան մեծ կապի մեջ ենք։ Ծառեր կտրելը հանցագործությունը։ Մենք այնպես բան գետերը կեղտոտելը հանցագործությունը, մենք արժանի չենք այն դրախտին, որտեղ մենք ապրում ենք։ Դրա համար է դրախտը մեզ ասում է դուրս գնացեք ստեղ, մեզ վտարում է։ Մենք պետքա շատ լավ գիտակցենք դա։ Եվ ամեն մեկս այ բանակ բառն է, բանականությունն է, բաններ առաստված, փորձենք հասկանալ, որ բանակը մենք ենք։ Մենք պիտի պինդ սիրենք, պաշտենք մեր երկիրը ու պահպանենք իր բոլոր դրսևորումներով։ Ինչ է նշանակում ժամանակակից կամ հավերժության մեջ մենք պետք է մտածենք, որովհետև մեր ավանդական մշակույթը այնքան հին է, ինչքան շատ ավելի նոր։ Եվ մենք պետք է լույս տանք աշխարհի համար այդ նորագույն մշակույթով։ Այ կարելի է մի խոսքով ամփոփել մեր այսօրվա զրույցը, որ մենք հիմա որտեղ ենք գտնվում տարվա ճանապարհ դեպի կյանք, ճանապարհ դեպի հարություն, մահից դեպի հարություն։ Այ պատերազմներ, նախապատերազմական հպարտային շրջանը, որը մենք շատ լավ նախապատրաստեցինք մեր պարտությունը, կտրվելով մեր ակունքներից, մեր արմատներից, չգիտակցելով, երկրորդական տեղ այդ ամեն ինչը դնելով, այդ պարտության շրջանը, ֆիզիկական պարտությունը, այս շոկը, որը հիմա կարելի ասել մենք շոկի մեջ ենք, հա, այդ մահվան շրջանի մեջ ենք մենք եւ ձմեռվա մահվան շրջանից մենք հիմա գնում ենք դեպի հարություն։ Ժամանակն է եկել այս ամեն ինչը վերագիտակցելու եւ գնալու դեպի լույսը, դեպի հաղթանակը։ Մեզ սպասվում է հաղթանակ, գտնենք մեր մեջ ուժ, թողենք այն կողմ բոլոր վախերը եւ բոլոր վայնասունը, որովհետեւ մեզ սպասվում է լուսավոր մեծ հաղթանակ եւ պատրաստենք մեզ այդ հաղթանակին, որովհետեւ ամեն մեկս հաղթանակակիր ենք, վերցնենք լույսի ջահը, մաքրենք մեզ, գիտակցությունը հասցնենք հաղթանակի։ Գիտեք ինչ, կասեն, տարին 2 անգամ մահերի քարի դուռ կբացվի։ Մեկ զատկին, մեկ համբարձմանը։ Հիմա որ ես ամբողջ այդ բանը չպատմեմ, տեսեք ինչ խորհրդանշական առումով հիմա մահերի դուռը բացվելու է զատկին եւ մահեր դուրս կգա։ Կպտտի։ Բայց ուր որ ոտքը դնում է, հա, ինքը ձին խրտնկում է, այսինքն մտնում է ցեխի մեջ։ Ամեն մեկս դառնանք մահերի ձիու համար տեղ, որտեղ որ ոտքը դնի մահերի ձին, մենք չլինենք ցեխ։ Այլ լինենք պինդ, հզոր, այն պինդ հիմքը, որի վրա մահերը կկարողանա հենվել։ Մահերը մեր մեջ է այդ արևը, մեր մեջից պիտի դուրս գա։ Մենք ենք այդ ագրավակարը, մենք ենք իրան պահե մեր մեջ, ինքը պիտի հիմա դուրս գա ու դուրս է գալիս։ Ուղղակի պիտի մենք իրան հավատանք ու այդ ամեն ինչը մեր մեջ զգանք։ Տեսեք ինչ է ասում, ասում է, երբ որ ցորենը կլինի քնց մասուր, իսկ գարին կլինի քնց պոպոկ։ Հիմա մտածում են ցորենը հեսա մեծանալու է, դառնալու է մասուրի չափ, կամ գարին մեծանալու է, դառնալու է պոպոկի չափ։ Բայց խորհրդանշական առումով հեքիաթների լեզվով, երբ որ ասում են ցորեն, ի նկատի ունեն սրբազան գիտելիքները։ Երբ որ ասում են գարի, կենցաղային գիտելիքները։ Հիմա երբ որ սրբազան գիտելիքը կդառնա քնց մասուր, այսինքն մասուրն ինչ է, ինքը նույն վարդն է, վարդապետությունը, բայց ոչ թե խնամված, այլ ամբողջ սարերով իրան ոչ ջուրապետ, ինքն իրանով աճում է, ինքն իրանով ծաղկում է, այսինքն սրբազան գիտելիքը կմտնի բոլորիս մեջ, անկախ ինստիտուցիոնալ կառույցներից, անկախ մշակելուց, այլ ինքը կծաղկի բոլորի մեջ, կդառնա քնց մասուր համատարած։
Եվ կենցաղային գիտելիքը կհասնի մեր ուղեղին, որովհետև պոպոքը ուղեղն է, բանականությունն է։ Այդ ժամանակ մեր դուրս կգա։ Եկեք փորձենք սրբազան գիտելիքը մեր մեջ ծաղկեցնել որպես վարդապետություն, իսկ գարին հասցնել կենցաղային գիտելիքը հասցնել մեր բանականությանը։ Այդ ժամանակ կլինի մեր հաղթանակը եւ գնանք դեպի դա։ Ուսումնասիրենք, գտնենք այդ գիտելիքը, հաստատ մեզ պետք է գիտելիք։ Գիտելիքի, լույսի, բանականության ծաղկունք, դա է հաղթանակը։ Այդ ժամանակ կունենանք թե զենք, թե հզոր էկոնոմիկա, թե փայլուն անընդհատ դեպի վեր բարձրացող մշակույթ, ցնծության մշակույթ։ Հանենք մեր մեջից բոլոր վատ դեպի ներքև իջացնող, ընկճող ու վախեցնող բոլոր տեսակի լադերն ու գույները։ Հագնենք գույներ, ծաղկազարդի տոնն է գալիս։ Գնանք առ ցնծություն, առ վերածնունդ հանուն մեր տղաների, որ թափեցին իրանց սրբազան արյունը այս պատերազմի ժամանակ, հանուն մեր փրկության։